Բարեցեց Ֆակտոր TV-ի տաղավարում այսօր իմ հյուրը քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանն է։ Բարձր պարոն Ղուկասյան։ Բարևեցեք։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Նիկոլ Փաշինյանը կառավարության այսօրվա նիստը սկսել է Արցախում տիրող հումանիտար իրավիճակից եւ հարց է հնչեցրել՝ ռուս խաղապահներն ինչու չեն ապահովում հումանիտար բեռի փոխադրումը Արցախ, բեռնատարներն ավելի քան 1 շաբաթ է կորնիձորում կանգնած են։ Արդյոք դեռ այսպես ասենք ռուս խաղապահների վրա հույս դնելու տեղ ունենք, պարոն Ղուկասյան, որովհետև 44-օրյա պատերազմից հետո հենց նրանց ներկայությամբ, նաև նրանց թողտվությամբ են բազմաթիվ միջադեպեր տեղի ունեցել, վերջերս էլ նաև դարձյալ նրանց ներկայությամբ Լաչինի Միջանցքի ապօրինի տեղակայված անցակետից Արցախցու Արևանգեցին։ Ակնհայտ է ինձ համար, որ որոշումը փակել Լաչինի Միջանցքը հայկական բեռների համար կայացրել է Ռուսաստանի Դաշնության ղեկավարությունը, մասնավորապես Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինը։ Եվ ես այդ վարկածին, որ Ադրբեջանը, Թուրքիան կարող են Ռուսաստանին պարտադրել ինչ-որ գործողություններ, ԱՄՆ-ն, Ֆրանսիան չեն կարող, Եվրոմիությունը չի կարող, Չինաստանը չի կարող Ռուսաստանի ղեկավարության ինչ-որ մի բան պարտադրել, իսկ Ադրբեջանը ըստ այդ վարկածի իբր թե կարող է, ես դրան չեմ հավատում։ Իհարկե այդ որոշումները ընդունել են հենց Ռուսաստանի ղեկավարությունը, առաջի դեմքերը, եւ դրան ըստ իսկան պատճառներ, ինչ են դրանք այդ որոշումները ընդունել։ Հասկանալի է բոլորիս նաեւ, որ ռուսական ինտերվենցիոն, իսկ ես համարում եմ դա ինտերվենցիա, այն ինչը որ ռուսական զորքերը անում են Արցախում, իրենք իրենց երկրում իհարկե ունեն որոշում, որ դա բնակչության պաշտպանության համար է, բայց յուրաքանչյուր ինտերվենցիան իր երկրի ներսում ունի ինչ-որ մի հումանիտար որպես կանոն պատճառաբանություն, միջազգային մանդատ, միջազգային ճանաչում այդ զորքերը չունեն, եւ պետք չէ մեր ժողովրդին խաբել ներկայացնել իրենց որպես խաղապահ։ Խաղապահ է համարվում ինչ-որ մի ռազմական օպերացիա, ինչ-որ ռազմական կոնտինգենտ, եթե կա ճանաչում միջազգային այդ կարգավիճակի, այսինքն բոլոր գլխավոր պետությունները համաձայն են, որ այդ պետությունը կատարի իր զորքերով ինչ-որ նման գործառույթ։ ՀՀԿ տարածքում որևէ մի պետություն օժտված չի միանձյա իրավունքով իրականացնել, դա ՀՀԿ փաստաթղթերում են գրված, եւ քանի դեռ Ադրբեջանը, Հայաստանը ՀՀԿ-ից դուրս չեն եկել, ես հիմնավորում եմ տալիս նրա համար, մի քիչ երկար ստացվեց, որ բոլորս հասկանանք, որ Ռուսաստանը իրականացնում է ինտերվենցիա Արցախում, խաղապահ չեն այդ մարդիկ, այդ զորքերը չունեն այդպիսի առաքելություն, եւ բնականաբար այդ նման շոուները կառավարության նիստում հարց, թե ինչու չեն անում եւ այլն, դա ծաղալի է, որովհետեւ կնհայտ է, որ լիովին այլ մեխանիզմներով են որոշվում եւ այլ քաղաքական նպատակներ են հետապնդում այսօր գլխավոր խաղացողները։ Ներություն խաղապահների մասով նշում եք, որ նրանք չունեն միջազգային մանդատ, այո, այդ մասին շատ է, բայց ինձի ինադու, հա, բայց այդ մասին շատ է խոսվում, բայց ամեն դեպքում նրանք Արցախում են երակողմ հայտարության հիման վրա, եւ միջազգային մյուս խաղացողները այս տարբեր ձևաչափերով բանակցություններում եւ հանդիպումներում հենց այդ հայտարություններին են հղումանում։ Թող Հայաստանը եւ Ադրբեջանը դուրս գան ՀՀԿ-ից եւ ինչ ուզում են երակողմ ձևաչափով Ռուսաստանի հետ անել, ես նորից եմ կրկնում, կան ՀՀԿ փաստաթղթեր, որոնք որ ընդունել են 57 պետությունները միասին կոնսենսուսով, վերցրել են իրենց վրա պարտավորություն, ՀՀԿ 57 պետությունները վերցրել են իրենց վրա պարտավորություն, որ ՀՀԿ տարածքում, դա Եվրոպան է, ԱՄՆ-ն եւ Կանադան, ՀՀԿ տարածք է կոչվում, 57 պետությունների տարածք, այդ տարածքում ոչ մի պետություն միանձյա չի կարող իրականացնել խաղապահ օպերացիա, այսպիսի պարտավորություն են վերցրել իրենց վրա Հայաստանը, Ադրբեջանը, Ռուսաստանը, բոլորը կոլեկտիվ պատասխանատվություն են, փաստաթուղթ են ստորագրել, եւ Ռուսաստանի Դաշնությունը կամ ցանկացած գետ 1 պետություն ՀՀԿ տարածքում չի կարող լինել խաղապահ,
iahăcă tarascum. Iete uzumen lini haapa, ulemen haestani hanra pe psiună, aderbejană, rusastană, care au în dursgal iahăcă iți, drahamar, mi-a grăbit un gren, asem dursen galistini, iahăcă în convenția aia bazma comanei, verciu, verciu, ce iau un cunet. Antamaxel, iar un cunen pe tuțunere Durzgal, n-am avut vor rusa stanii de așa sună, este uțan hahtele, iar că convenția, și n-a ieșit Aestana, Azerbaijan, Mongolian, Miginasia, pe tuțunere Hamarumen vor da hahtum ce, e fșarna cumen, ajaxel, iar că ium rusa stanii e Belarus, sunt esec. Hitsuniot pe tuțuneriț, bahcațați cazma Kirpusian meci mai inci vicea, că Kirpusa Hachtogen, Belarusa e Rusa Stana, agresor în Hamar, vom da convenția e Hachtuma. Mikhanisa, Hayastana, Azerbaijan, Kazahstana, Kyrgyzstana, Tajikistana, Uzbekistana, Mongolia, unen spes dirhoroșum, vor ieni da Hachtum ce în Hamar. Mneațați bolor pe tuțiunere, Hamarul e Rusa Stana în agresor. Hayastani եւ այդ Միջինասիայի պետությունների եւ Ադրբեջանի պատճառով Ռուսաստանին եւ Բելարուսին չեն կարա ԵԱՀԿ-ից հեռացնել։ Հեռացնելու համար հարկավոր է կոնսենսուս։ Հաղթողներից բացի, եթե մյուս պետությունները միավորվում են եւ որոշում են կայացնում, որ այդ հաղթողներին պետք է հեռացնել, որպեսզի պահպանել համաձայնագիրը մյուս անդամների միջև գործելու համար։ Կոնսենսուսը որոշում են կայացնում դրանց հանելու։ Հայաստանը այն պետություններից է, որը որ թույլ չի տալիս, այն պետություններից մեկն է, որը որ թույլ չի տալիս Ռուսաստանին հեռացնել ԵԱՀԿ-ից։ Եվ այսպես կեղծ տեղեկություն է հանրության առջև, ժողովրդների առջև կեղծ բան է ստեղծում, որ իբր իրենք խաղապաղ են, իբր իրենք ինչ-որ բան, հետո էլ իրենք էլ հենց հարց են բարձրացնում, բա ինչու եթե խաղապաղ են, այդ բեռները 400 տոննան չեն անցկացնում Լաչինի միջանցքով։ Չեն ապահովում անվտանգությունը, մարդկանցերը եւ այլն։ Քանի հոգի են այդ ռուսական զորքերը Արցախում։ 2000-ից չէ, 1800 պաշտոնապես պիտի լինեին ավել, որովհետև այլ մասնագետներ կան եւ այլն։ Օրեկան իրենք սպառում են 5-6 տոննա ուտելիք եւ տարբեր առաջի անհրաժեշտության առարկան։ Որտեղից է Որտեղից է այդ մատակարարումը կատարվում։ Կա պատասխան այդ հարցին։ Միգուցե այդ նույն Լաչինի միջանցքով եւ այսինքն կան բեռներ, որոնք որ իրենք թողնում են, որ անցնի, կան բեռներ, որ իրենք որ չեն թողնում, որ անցնի։ Հիմա եթե վերահասցե ագրեն այդ հումանիտար օգնությունը ռուսական այդ զորքերին, հեգնանք կա իհարկե մի քիչ դրա մեջ, բայց եթե Հայաստանի իշխանությունները ես չեմ կարծում, որ դե այդքան ազատություն ունեմ, բայց եթե ասեմ, որ սա հայ ժողովրդի նվերն է ռուսական այդ զորքին ընդեղ տեղակայված, ինչ կտեղի կունենա, հա, տուպիկի մեջ չէ՞ կհայտնվեն բոլորը, եւ չեն իմանա ոնց տակից դուրս գան, բայց այս ամեն ինչը իրականում ես բերում եմ այդ պաստարկները, որպեսզի մարդիկ հասկանան, որ սա պրիմիտիվ շոու է, պրիմիտիվ քաղաքականություն է, խաբեության վրա հենված, որը որ միջազգային հանրությունը, արևմուտքը լուրջ չի ընդունում։ Հասկանալի է, որ Արցախում ճգնաժամ է, հասկանալի է, որ այս դաժան քաղաքականությունը օգտագործում է արցախցիներին որպես պատանդ եւ իրենց Արցախի ճակատագրի միջոցով փորձում է շանտաժի ենթարկել Ռուսաստանի Դաշնությունը տվյալ դեպքում միջազգային հանրությանը, Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ միասին իհարկե դա անում է, նպատակ ունենալով ստանալ հենց այդ կարգավիճակը խաղապահի, այսինքն որպեսզի Գերմանիան, Ֆրանսիան, Իտալիան, ԱՄՆ-ն ճանաչեն ռուսների այնտեղ գտնվելու իրավունք։ Լավ, այս ամբողջ դժգոհությունից հետո, պարոն Ղոկասյան, ձեր կարծիքով ինչու Հայաստանի իշխանությունը նաև Արցախը չեն դիմում ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, ո՞ն են մտավախությունները, ռիսկերը միգուցե, որոնք գնահատվել են։ Դե խնդիրը նորից եմ ասում, մարդիկ ինչ խնդիր են սպասարկում։ Մարդիկ սպասարկում են խնդիր, դիմել են ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ եւ դիմել են հետեւյալ այսպես ասած պահանջում ենք ճանաչել Ռուսաստանի Դաշնության մանդատը,
Սրաշուրջն է սա։ Ներողություն, դիմել ՄԱԿ-ի բազմազգ խաղապա առաքելության տեղակայման հարցով։ Դրա համար իհարկե դա արմատապես կարող էր փոխել իրավիճակը տարածաշրջանում։ Հասկանալի է, որ դա մեկ օրում չի լինի, այնտեղ քաղաքական ուժերը, Արցախի իշխանությունները, շատ կարևոր է Արցախի ընտրված ներկայացուցիչները, որովհետև ՀՀԿ-ն ճանաչել է Արցախի ընտրված ներկայացուցիչների իրավասությունները Արցախի կարգավիճակի հարցում։ Եվ Արցախի ընտրված, այսինքն նախագան և խորհրդարանի անդամները միասին, իրենք իհարկե կարող են դերակատարություն ունենալ, իրենք կարող են դիմել տարբեր պետություններին, օգնություն խնդրել և ստանալ այդ օգնությունը։ Իհարկե և Հայաստանի այստեղ կարողությունը, եթե չլիներ սահմանափակված զուտ այս քաղաքական ուժով, որը որ այսօր իշխանության մոտ է գտնվում, իհարկե կարող էր դիմեր և ստանար օգնություն, ռազմական օգնություն և կախված չմնար այս տեսակ էժանագին շանտաժային խաղերից, որի մեջ մենք հիմա հայտնվել ենք և որի վերջը չի երևում։ Տեսեք, ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի և ՄԱԿ-ի գործակալությունների ներկայացուցիչներն են պատրաստվում այցելել Կորնիձոր, նաև ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշն է հայտարարություն տարածել, կոչանելով մեջբերեմ անհապաղ քայլեր ձեռնարկել կարիքի մեջ գտնվող մարդկանց հումանիտար օգնության մատակարարումը թույլ տալու համար։ Սա ինչ արդյունք կարող է տալ։ Մինչև որ Արցախում քաղաքական ուժերը շարնակում են պահել այ պրոռուսական այդ դիրքորոշումը, միջազգային հանրությունը, միջազգային կառույցները, բացի կոչերից, բանաձևերից, Ադրբեջանի նկատմամբ ինչ-որ այսպես զսպող հայտարարություններից որևէ ավել բանով օգտակար լինել հայ ժողովրդին չեն կարողանա։ Քանի դեռ հայերը կանգնած են ագրեսոր Ռուսաստանի կողքին, մենք զրկված ենք Արևմուտքի, Եվրոմիության, ԱՄՆ-ի օգտակար անմիջական օժանդակությունից։ Մեզ գետնի վրա, այսպես ասած, ոչնչով օգնել մտադիր չեն, որովհետև դիտարկում են մեր այսօրվա քաղաքական ղեկավար կազմը որպես Ռուսաստանի Դաշնության սատելիտ համաճիկ ուժեր և ինչ իմաստ ունի նման դեպքում, նման պայմաններում որևէ լուրջ քայլեր անել։ Դա ոչ միայն իմաստ չունի, դա նաև վտանգավոր է, որովհետև չգիտես ինչով կարող է ավարտվել։ Դու չես ղեկավարում իրավիճակը և քո թշնամու, այսպես ասած, ամբողջությամբ կամքին պիտի քո ռեսուրսները տրամադրես նման որոշում ոչ մի պետական գործիչ չի կարող ընդունել։ Մինչև Հայաստանում և Արցախում չձևավորվեն այնպիսի իշխանություններ, որոնք որ վստահություն ունենան Արևմուտքում, Արևմուտքը ոչ Հայաստանին, ոչ Արցախին գործնական, ռազմական, նյութական, քաղաքական օժանդակություն չի ցուցաբերի։ Կոչերով, բաներով կարող է դիրքորոշումը, իրա դիրքորոշումը հայտնել։ Իրենք այո դեմ են հայերի էթնիկ զտմանը Արցախում, դեմ են, իրենք դեմ են բլոկադայի, դեմ են, իհարկե։ Այդ բոլոր հայտարարությունները ինչ կուզենար, օրինակ, Ալիևը ստանար Արևմուտքից, ինքը կուզենար փող բաժաներ, ենթադրենք, տարբեր պետությունների ղեկավարներին, այդ թվում Հայաստանի ղեկավարությանը, որպեսզի բոլորը ասեն, մենք կողմ ենք էթնիկ զտմանը Արցախում, ու սաղծապտային, ասեին, ապրեք ադրբեջանցիներ, տեսեք, դուք չաքերտավոր, հա, ազատագրեցիք Արցախը հայերից, մաքրեցիք այդ տհաճ ազգից, վաղտին Ադոլֆ Գիտլերն էր, չէ, այդպիսի ծրագրեր իրականացնում Եվրոպան, մաքրում էր հրեաներից և այլ։ Հիմա քաղաքականություն է, մարդը չի կարա այդ քաղաքականությունը առաջ տանի, ինչքան էլ փող բաժանի, որովհետև փոխվել է, անցել է այդ ժամանակը, հա, հիմա նման ծրագրեր պոպուլյար չեն, ոչ մի պետական գործիչ դրան չի։ Լավագույն դեպքում կարող են մնալ, այսպես ասած, լոյալ ինչ-որ, հա, գործնական առումով վիճակում։ Ինչի վտանգներ կան նման այսօրվա վիճակով,
Եվ Արցախում արդիկ պիտի շատ հստակ հասկանան, որ իրենց գործիկը իրենց պետությունն է, իրենց ընտրված մարմինները ունեն միջազգային ճանաչում, դա հենց ԵԱՀԿ-ի կողմից ճանաչված է 92 թվականի մարտից սկսած, և իրենք կարող են այդ մարմինները օգտագործելով միջազգային հարաբերություններում օրակարգ ձևավորել, ինչը որ երբեք 30 տարվա ընթացքում Արցախը չի արել, բայց այդ հնարավորությունը ունի, և բնականաբար, եթե արևմուտք ունեցավ շահ գրգռվածություն, օժանդակություն ցուցաբերել, միանշանակ Արցախը ավելի է արժանի պաշտպանության, քան Կոսովը։ Իսկ ինչպես այդ շահագրգռվածությունը կարելի է ձևավորել։ Ասեցի, պետք է ունենալ կառավարություն, իշխող ուժեր, որոնք վստահել են արևմուտքին։ Այսօր մենք այդպիսի ուժեր չունենք, ոչ Հայաստանում, ոչ Արցախում։ Պետք է գնալ Փարիզ եւ ասել այնտեղ հերոստատեսությունով, որ գիտեք, մենք ուզում ենք, որ ռուսական զորքերը մանդատ ստանան միջազգային հանրությունից, գնալ Ֆրանսիա, երկիր, որը որ բոլոր քաղաքական ուժերը, ոչ մեկ չի կարող, չէ, հայերին մեղադրել, ասել, գիտեք, սաղ Ֆրանսիայի քաղաքական ուժերին փողեք բաժանել, բոլոր քաղաքական ուժերը անխնդիր մեծամասնությամբ բացառությամբ մի քանի հոգու քվեարկել են համապատասխան բանաձևերին կողմ, անհնար է, կոռուպցիան չի կարող այդպես մասշտաբ ունենալ։ Օրինակ, երբ որ Վլադիմիր Պուտինը կամ Սերգեյ Լավրովը տեքստեր է արտասանում, որը որ ակնհայտ է, որ Բաքվում են գրված, դա կարելի է մտածել, որ այս գործիչը փող է ստացել և կոռուպցիայի ազդեցության տակ արտասանում է այն, ինչ որ իրեն պատվիրված է։ Բայց երբ որ մի պետության մեջ բոլոր քաղաքական ուժերը նույն դիրքորոշումը ունեն, չես կարա նման պնդում անել։ Այսինքն, ուզում եմ ասեմ, այո, կոռուպցիան գոյություն ունի, այո, մենք տեսնում ենք բազմաթիվ մարդիկ, ովքեր որ արտասանում են Բաքվում կամ Թուրքիայում, Անկարայում գրած տեքստեր, Հայաստանում կան այդպիսի մարդիկ, Հայաստանի վարչապետն է այդպիսի տեքստեր արտասանում ամեն շաբաթ, գոնե մի անգամ առնվազն ինչ-որ այդ հաճախականությամբ, Հայաստանի այլ պաշտոնյաներ են այդպիսի տեքստեր արտասանում, մեդիաներում բլոգերներ, չգիտեմ, հասարակական գործիչներ, այո, այդ ամբողջը կա, մենք հիմա գտնվում ենք այդպիսի մի դարաշրջանում, երբ դա բացահայտ, այսպես ասած, արկա է, մենք տեսնում ենք այդ մարդիկ անթակուն, այսպես ասած, իրենց դիրքորոշումը ներկայացնում են, իբրև թե սա օգուտ է հայերին, այսինքն հայրենիքից հրաժարվել է, դա հայերին օգուտ է, վերջ-վերջում միտքը դա է այդ բոլոր տեքստերի, այդ տեքստերը թե միջազգային իրավունքին են հակասում, թե իրողությանն են հակասում, թե ամեն ինչին են հակասում, բայց մենք գտնվում ենք մի վիճակում, որ ստիպված ենք այդ ամբողջի հետ ապրել։ Տեսեք, Արցախում մեր հայրենակիցները լայնածավալ ակցիան պատրաստվում իրականացնել, պատրաստվում են խաղաղ ավտոբուսներով խաղաղ երթ դեպի Հակարիի կամուրջ, առայժմ հայտնի չեն հստակ ժամկետները, երբ ընդհանրապես ակցիան իրականացվելու, և նաև ձևաչափ հարցյոք Արցախի իշխանության ներկայացիչներ դրան կմասնակցեն։ Ամեն պարագայում ինչ ակնկալիք կարող ենք ունենալ, ինչ կանխատեսել այդ ակցիայից, և նաև մտահոգություններ արդյոք այդ մարդիկ, որոնք երթի են դուրս գալու, չեն կարող Ադրբեջանի զինված ուժերի կողմից թիրախում հայտնվել։ Ինչի չեմ կարող, ես չեմ տեսնում պատճառը։ Օրինակ, սեպտեմբերի 27-ին, 20 թվականին, երբ որ Ադրբեջանը հարձակվեց Արցախի վրա, ու մտքով կարար անցներ, որ պետք է խաղաղ ցույց անել դեպի Բաքու ենթադրենք, որևէ մեկի մտքով կանցներ տեսնում, քո վրա զենքով են գալիս, տանկերով, ինքնաթիռներով, դու խաղաղ ցույցով գնում ես դրա դեմ, ինչ, ինչ ես ապացուցում, Խաղաղ պայքարը իրականացնում են քաղաքացիները իր պետության ներսում, ժողովրդավարական պետությունում, իրավական պետությունում կամ գոնե անցումային փուլում գտնվող պետությունում, որը ունի սահմանադրություն, և դա գործիք է կառավարության ապօրինի որոշումների դեմ, երբ կառավարությունը կամ իշխող ուժը, արցախցիները Ադրբեջանի քաղաքացիներ են, Ադրբեջանի խաղաղ ցույց են անում Ադրբեջանի ներսում, նրանք շրջապատման դեմ են անելու և հումանիտար ավետին ունեն, պետություն ունեն, իրենք բանակ ունեն, և շրջապակումը բացում են ուժով, եթե իրենք Ադրբեջանի քաղաքացի են, ուզում են ցույց անեն Ադրբեջանում, խաղաղ ցույց անեն, դա մի բան է, բայց այդ դեպքում իրենք պետք է քաղաքացի լինեն այդ երկրին, օրինակ պալեստինցիները, այդ Իսրայելի ոչ քաղաքացիները,
gazai sectorul, ինչքան ուզում են ցույց կարանան, չէ՞։ Իսրայելական բանակը ինչով է դրան պատասխանում։ Լավ, ստեղծված իրավիճակում ձեզ համար հերոստացություն այդ կադրերը, երբ որ զինվորները կրակում են քարեր նետող պալեստինցիների վրա, չէ՞։ Da, ակնհայտ է։ Շատ լավ, այս մեթոդը կարծեք ձեզ այնքան էլ համոզիչ չի թվում, որ ինչ-որ ակցիա կլինի այս համարում եմ իրավիճակում։ Դա սադրանք է, այո։ Սադրանք ում դեմ։ Դա սադրանք է ըստ էության Արցախի հանրության դեմ։ Տեսեք, բայց Արցախի հանրությունն է կազմակերպիչը։ Արցախի հանրության ներկայացուցիչը։ Չգիտենք ով է կազմակերպիչը, մենք նույնիսկ չգիտենք ով է Արցախյան շարժման կազմակերպիչը։ Այսօր այնքան բան է ի հայտ գալիս։ Մենք նույնիսկ չգիտենք Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը ում այսպես ասած պատվերով է գործում։ Դրանում էլ չենք կարող համոզված լինենք ներեղություն հանձնաժողովի քնիչ հանձնաժողովի բացահայտումները մեզ ինչին են բերում, որ եզրակացության։ Ինչպես ստացվեց, որ հեղափոխությունից հետո սկսեցին կրճատել Արցախում ռեզերվային զորքերը, վերացրեցին ռադիոէլեկտրոնային պայքարի զորամասերը, այդ սարքերը դուրս բերեցին ժողովրդումից։ Դա ոնց կարար լիներ։ Դա ոնց կարար լիներ երկրում, որը պատրաստվում էր հակահարված տար թշնամուն, որը պատրաստվում էր պատերազմի, որը ընտրել էր արճակատման, այսպես ասած, ճանապարհը։ Ոնց կարող էր նման երկրում, նման քաղաքականության ընտրված ճանապարհով գնացող կառավարությունը միաժամանակ կրճատեր իր պաշտպանական կարողությունները Արցախում։ Ակնհայտ է, որ դա չէր կարող տրամաբանական բացադրություն չունի, այսինքն դա ինչ-որ միջամտություն է, կոռուպցիոն միջամտություն է, փող են ստացել, սպիսի բաներ են արել, կամ ինչ-որ քաղաքական ազդեցություն է, պարտադրվել է այդպես անել, կամ ես գտնում եմ, որ կոռուպցիայի ազդեցություն է իհարկե, որտեղ միջազգային ասպարեզում կոռուպցիան նույնպես հայտնի երևույթ է, ինչքան ներպետական, այսպես ասած, հարաբերություններում։ Դա իմ կարծիքն է, իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Մենք այսօր այսպիսի վիճակում ենք գտնվում, այսպիսի հարցեր ենք քննարկում։ Լավ, այն դեպքում դուք ինչպես եք տեսնում, ով է սադրողը այդ բանը։ Իմ կարծիքով նրանք, ովքեր որ ուզում են առիթ ստեղծել Ադրբեջանի համար ուժ գործադրել, այն պայմաններում, երբ ռուսական ինտերվենտները ընդհանրապես մտադիր չեն հայերին պաշտպանել, կարող են լինել նրանք, ովքեր որ ռուսական պատվերն են կատարում։ Իսկ Արցախում այդպիսին շատերն են։ Զարմանալի չի ինձ համար։ Կրկնեմ հարցս, դուք այդ դեպքում ինչպես եք տեսնում ելքը ստեղծված իրավիճակի, Արցախում ստեղծված իրավիճակի, բացարձակ բլոկադա արդեն գրեթե սովի մատնված ժողով։ Իմ կարծիքով պատասխանատուն միշտ մարդիկ պետք է շարժ, ով է պատասխանատու։ Ով է պատասխանատու շրջապակման համար։ Ռուսաստանի Դաշնության ղեկավարությունը ինքն է պատասխանատու այս շրջապակման համար։ Հարց Արցախի իշխանություններին, իշխող ուժերին։ Դուք սպասարկել եք, նպաստել եք Ռուսաստանի ազատությանը Արցախում, ինչ ուզել են արել են ռուս եւ հիմա շարունակում են ինչ ուզել անել, ճիշտ է։ Դուք կրում եք պատասխանատվություն, այդ քաղաքականությունը բերեց ժողովուրդը անբարենպաստ վիճակի մեջ դրեց։ Դուք առաջի պատասխանատուն ճշնամուն չես կարող ասես, դու պատասխանատու ես, որ ուզում ես մեզ ոչնչացնել, այդ իրա որակն է, էգզիստենցիոնալ, չէ՞։ Ադրբեջանցիների ցանկությունն է հայերին դուրս քշել Արցախից, մենք ինձ չենք կարող մեղադրենք այդ ցանկությունների մեջ, մենք պիտի հասկանանք, որ մենք դրա հետ պիտի ապրենք եւ դրան կարողանանք հաղթահարել, բայց մեր հիմա մեզ հասանելի կողմը, մեր այսպես կոչված ինտերվենտները, մեր դաշնակիցները չակերտավոր, Ռուսաստանի Դաշնությունը մեկ պատասխանատու մեզ համար, իշխանությունները Արցախի երկու պատասխանատու եւ Արցախի հասարակությունը, եթե ուզում է ինչ-որ բան փոխել իր վիճակի մեջ, առաջինը պիտի փոխի իր իշխանությունը, առաջինը պիտի փոխի նախագահին Արցախի եւ երկրորդը պիտի փոխի խորհրդարանը եւ ընտրված ներկայացուցիչները Արցախի, որոնք որ ասում են միջազգային ճանաչում ունեն, ՀԱՀԿ-ն ճանաչել է իրավասությունը Արցախի ընտրված ներկայացուցիչների
Minsk-ի կոնֆերանսում մասնակցել եւ Արցախի կարգավիճակի հետ։ Այս պայմաններում ընտրությունները ինչպես եք պատկերացնում հաշվի առնելով նաեւ մեծաթիվ տեղահանվածներ։ Իսկ ընտրություններ եղել են 91 թվին դեկտեմբերին առաջի գերագույն խորհուրդը Արցախի, հենց այդպիսի պայմաններում է ձևավորվել, որը ընդունել է իդեպ Արցախի անկախության հռչակագիրը հունվարի 6-ին 92 թվականին։ Եվ որը եղել է Արցախում առաջի լեգիտիմ իշխանությունը սկսած 88 թվականի կեսերից, երբ որ խորհրդային միությունը վերացրեց տեղական մարմինները իշխանության Արցախում եւ ենթարկեց Արցախը անմիջապես ԽՍՀՄ-ի կառավարման։ Այդպես կարգավիճակով է Արցախը եղել 88 թվականից 89 թվականից մինչև 91 թվական, մինչև իր անկախության հռչակումը։ Դա պատմություն է, որը որ մարդիկ ոմանք գիտեն, ոմանք չգիտեն, բայց դա կարևոր է մասնագետների համար, քաղաքական տիրույթում որոշումները հիմնավորելու համար։ Այսօր Արցախում ժողովուրդը շատ լավ գիտի ինչ անել իրականում։ Խնդիրը կայանում է նրանում, որ եթե ուզում եք Արայիկի հետ և այդ պատգամավորների հետ դա անել, դա չի ստացվում։ Բլոկադան, ոնց որ ասեմ ձեզ, նույնիսկ կոմունիստները 88 թվին ավելի ժողովրդին մոտ էին և իշխանություններին, խորհրդային միության իշխանություններին հակառակ։ Ձեզ ոչ մի բան չի հուշում այն փաստը, որ միակ տեղը մոլորակի վրա, որտեղ խորթային միության կոմունիստական կուսակցությունը արգելեր էր իր կուսակցության սեփական գործնեությունը, դա Արցախն էր։ 89 թվականին խորթային միությունում իշխող կոմունիստական կուսակցությունը Արցախում արգելեր էր կոմունիստական կուսակցության գործնեությունը, դա ինչի մասին է խոսում։ Ասեմ ձեզ, դա խոսում է նրա մասին, որ Արցախի կոմունիստները, ղեկավար կազմը կոմունիստական մարզային կազմակերպության չէին ենթարկվում իրենց վերադասներին եւ դրա համար իրենց գործնեությունը արգելեցին։ Այսօր Արցախի ղեկավարությունը, ես իմ տպավորությունը, մասնավոր կարծիք է, համարեք, ով ոնց ուզում է կարող է համարել, իրենք պիսի ոնց ասեն, պիսի որակ չունեն, պավորությունը իրենց գործնեությամբ, իրենց հայտարարությամբ, քաղաքական դրսևորումներով, որ իրենք խամաճիկ են Մոսկվային եւ կատարում են Մոսկվայի պատվերները։ Դա պիտի փոխվի, եթե մենք համոզված ենք, տեսնում ենք, որ Ռուսաստանի հետ այս համատեղ ծրագիրը հերանկար չունի։ Ռուսաստանը, ինչպես ես եմ մտածում, արդեն Ռուսաստանի ղեկավարները, պարզ ասեմ, իմ տպավորությունները փող են վերցրել Ադրբեջանից եւ կատարում են այդ փողի դիմաց Արցախը Ադրբեջանին հանձնելու ծրագիրը։ Իդեպ խոսակցություններ, որ դա պայմանավորված էր անհրաժեշտությամբ, Թուրքիային կամ ոչ մի բանով պայմանավորված չէր, դա պարզապես կոռուպցիա է ըստ իս։ Ալիևը մեծ փող տվեց Պուտինին, Պուտինը համաձայնվեց, որ կարելի է այդ տարածքը հանձնել Ադրբեջանին, հաշվի չառնելով այնտեղ մարդկանց ապրող ճակատագիրը եւ այլն։ Ընդամենը դա է Հայաստանի ղեկավարության դերակատարությունը, դա առանձին հարց է, որը որ հարկավոր է շատ մանրամասն ուսումնասիրել։ Ես անձամբ այստեղ նույնպես կոռուպցիոն ռիսկեր եմ տեսնում, որովհետև այս ինչը որ բացահայտում է այսօր քնիչ հանձնաժողովը, պատերազմից առաջ նորից եմ կրկնում, դա աննախադեպ բան է, դες բան չկա պատմության մեջ, որ պատերազմի գնացող պետությունը այդ քաղաքականությունը ընտրած, այդ մարշրուտը ընտրած ղեկավարությունը կրճատի իր բանակը եւ երբեք իհարկե այսպիսի բան չի եղել մարդկության կամ հազվադեպ է, երբ քնիչ հանձնաժողով գալիս է պաշտոնյա վարչապետը տվյալ դեպքում, ըստ Հայաստանի պաշտպանության օրենքի բոլոր փոփոխությունները զինված ուժերում հաստատում է կառավարությունը։ Բնականաբար առաջարկում է պաշտպանության նախարարությունը, հաստատում է կառավարությունը։ Եվ քնիչ հանձնաժողովի նախագահան հարցնում է վարչապետին. Տեղի է ունեցել այսպիսի բան. կրճատվել է առաջի զորամիավորումը, լուծարվել են
radioelectronային պայքարի զորամասերը։ Եվ այդ որոշումը հաստատող անձը ասում է, տեղյակ չեմ դա ինչա, լսել եմ, որ տենց բան եղել է, բայց ես տեղյակ չեմ դրանից։ Այսինքն, մարդը, որը հաստատել է այդ որոշումը, հանձնաժողովում, քնիչ հանձնաժողովում, յուրաքանչյուրը կարող է բացել այդ կադրերը նայել։ Ասում եմ, ես դրանից տեղյակ չեմ։ Այդ է այս պայմաններում, այս հանձնաժողովի աշխատանքից արդյունք։ Խաբեություն է, չէ՞։ Հրապարակային խաբեություն է, որը որ մեզ պիտի ինչ-որ մի բանի հուշի, որ ինչ են այս մարդիկ խաբում, որն է պատճառը։ Այս պայմաններում, այս հանձնաժողովի գործունեությունից արդյունք ակնկալում եք, ոչ թե մասնագետների համար, այլ լայն հանրության համար, որպեսզի բազմաթիվ մութ հարցերի պատասխանների վրա լույս սփռվի։ Դե, մասնագետների համար արդեն 90% պարզ է, որ կոռուպցիա եղել է։ Այսինքն, Ալիևի խոստացած փողերը Հայաստանում ինչ որ մեկը վերցրել է։ Խնդիրը կայանում է նրանում, ով է վերցրել, եւ այդ հարցը ըստ էության մասնագիտական հարց է, կարելի է ասել։ Ինձ համար պարզ է, ով է վերցրել, ես իմ կարծիք ունեմ եւ ասել եմ, դա իմ կարծիքն է, որ հենց վարչապետն էլ վերցրել։ Խնդիրը հիմա հանձնաժողովի կախել դա պաշտպանության նախարարի վրա։ Պաշտպանության նախարարը իր պաշտպան մեղադրանք եք հիմա հնչեցնում։ Ում վարչապետի հասցե։ Իմ կարծիքն եմ ասում։ Մայ մոտ էլ տենց կարծիքը, կարծիքը ազատ է մեր երկրում, մեղադրանք, որ ասեցիք, մի քիչ ավելի բան, մեծ բան է, ես չեմ, չունեմ այդպիսի փաստ, որ դնեմ սեղանին և ասեմ, կամ եթե ունենայր, իմ գործողությունները այլ կնեին, բայց ես ունեմ կարծիք, իմ կարծիքը հետևյալն է, եթե որևէ պաշտոնյա խափում է, ակնհայտ սուտ է խոսում, օրենքով հայտնի բաները փորձում է այլ ձևով մեկնաբանել, պատմական փաստերը փորձում է իր ձևով մեկնաբանել, ուրեմն կա կոռուպցիոն ռիսկ, եւ ես ասեմ ձեզ, դա դասագրքային բան է, ինչ որ ես ձեզ, ինչպես են քնիչները իմանում, որ կա կոռուպցիոն ռիսկ, երբ որ պաշտոնյաները տարօրինակ են իրենց սկսում պահել, Հայաստանի վարչապետը տարօրինակ է ստիս իրեն պահում, ընտրությունների ժամանակ 21 թվին ասել է, որ ինքը կողմ է Արցախի ինքնորոշմանը, հիմք դնելով դրա պլատֆորմ, ընտրելով անջատում հանուն փրկության։ Հետո ասել է, որ ինքը նկատի ուներ, որ հարկավոր է ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում։ Իմ կարծիքով ակնհայտ է, որ առաջի թեզը եւ հետագա տրված բացադրությունները, որ դուք սխալ եք ինձ հասկացել, ես ասելով, որ կողմ եմ Արցախի ինքնորոշմանը, ի նկատի ունեի, որ պետք է ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում, այդպես է, այսօր, դա տարօրինակ է, տարօրինակ է, երբ որ մարդը պնդում է, որ մադրիդյան սկզբունքները չեն ենթադրում ազատ հանրակվե, տարօրինակ է, երբ որ մարդը ասում է, որ պարզ չէր, թե որտեղ պիտի այդ հանրակվե անցկացվի, պարզ գրած է այդ մադրիդյան սկզբունքներում, որ տվյալ տարածքի բնակչությունը հանրակվեյով պիտի որոշի կարգավիճակը, եւ երբ որ մարդ այդպիսի մեկնաբանություններ է անում պարզ բաների, դա առաջացնում է հարց, տարօրինակ է այդ վարկագիծը, ինչի է այդպես անում, իսկ երբ որ մարդը հաստատում է որոշում կրճատել բանակը պատերազմից, ինքը ունի որոշում գնալ կռվելու, այդպես է, չէ՞ ասել, ասել է, ես որոշել եմ գնալ պատերազմի, չէի ուզում տարածքները բանակցություններով հանձնել, որոշում էի կայացրել գնալ պատերազմի, ինձ էլ համոզել են զինվորականները, որ մենք պատրաստ ենք այդ հարվածի և կարող ենք հետ հարված հասցնել, օքեյ, ու ինչ է կարել, կրճատել եք առաջի զորամիավորումը, որը հանդիսանում է Արցախի պաշտպանության ռեզերվը, վերացրել եք ռադիոէլեկտրոնային պայքարի զորամասերը, որոնք որ թշնամու ATS-ների դեմ պայքարելու գլխավոր էլեմենտն է, գործիքն է, այդպես էիք դուք շարժվում դեպի պատերազմ, այդպես էիք ուզում հաղթեիք, այստեղ տարօրինակությունը չափազանց շատ է, և այո, քնիչների մոտ կա այդպիսի բան, չէ, հիմնավոր կասկած, ես կարող եմ ասել, որ պարզապես կասկած է առաջացնում այս ամենը,
Cascați în arăceați numet bolor textere, vor încur arta sa numen merg noriți în masul, ca acă, ca în recavaru, sună, vor încur acă în haitoren, greață în bacvu. Ef parze vor nema baner marti cum ce ne-anum, hens în hens. Merș, întrebați ai spus să-ți ca acă, ca în ujă, când s-a grăsut sună în AMS, voci mec, aderbegeanum, și ți vel, vor încă sărtov, hocov, e întadrenc, e ni aderbegean, cu sacțuțean, Hamahogalni. Babunse vor ieren Hayastanum, esor, etpisi partneren arachtanum. Iete Azerbaijanum vor avea meca himahelni, evasi Artsakha petke lini ankakh. Inch kanen et martvet. Ktanen band, che? Isk yete Azerbaijani rekavare etpisi banani, yerevi ksksen kaskatsel vor mi ban enchi. Շատ լավ, մի վերջին հարցել Իլհամ Ալիևը Եվրանյուզին հարցազրույց է տվել եւ իր ձևակերպմամբ ուղերձ է հղել Հայաստանին, ուզում եմ մեջ բերել այս դեպքում եւս, ներկա իրավիճակում ձեր ընտրությունը լավի եւ լավագույնի միջև չէ, ձեր ընտրությունը վատթարագույնի եւ ընդունելիի միջև է, ընդունելին սակայն հիմնված է բանականության, միջազգային իրավունքի նորմերի եւ ադրբեջանցիների իրենց հողերում ապրել իրավունքը ճանաչելու վրա, իրավունք, որից նրանք մեզ զրկել են 30 տարի շարունակ։ Ձեր կարծիքով որը կարող է մեզ համար լինել ընդունելի կամ վատթարագույն սցենար։ Իրականում ես դա տապարտում եմ Euronews-ի այդ հարցազրույցը, որ կատարվել է Շուշիում, եթե չեմ սխալվում, որովհետև մեդիաները չպետք է տան եթեր դիկտատորներին, որ նրանք անոնց անեն էթնիկ զտումները։ Իլհամ Ալիևը նաև այլ հարթակներ ունի բացահայտ այդ մասին հայտարարելու իրենց մտադրության։ Ես գտնում եմ, որ այն հարթակները, որոնք որ Իլհամ Ալիևը կարող է օգտագործել իր երկրի ներսում, դա իր գործն է։ Բայց երբ որ նա առնում է նման հարթակներ Եվրոպայում, փող է տալիս եւ ստանում է այդ հնարավորությունը, դա դատապարտելի է, որովհետեւ մենք տեսնում ենք հնարավորություն, փորձ եւ հնարավորություն լեգիտիմացնել առաջինը ագրեսիան Արցախի դեմ։ Կոպիտ ձևով ոտնահարվեց բանակցությունների խաղաղ վեճերի խաղաղ կարգավորման սկզբունք, ոտնահարվեց, փաստ է դա, փաստ է, չէ՞։ Ալիևը հպարտությամբ ասում է, մենք կոշիկներով մաքրեցինք, հա, այդ ձեր միջազգային սկզբունքները, մեր կոշիկները մաքրեցինք այդ ՄԱԿ-ի դրոշի վրա, եւ Euronews-ը դա տալիս է եթեր, ես ովանդակությունն եմ ասում, իհարկե ինքդ պիսի խոսքեր չի ասել, բայց Ադրբեջանի նման պրակտիկան կա, բայց միջազգային հանրությունը այս դեպքում ինչ հետևություն է պետք է անի։ Բայց չի կարելի եթեր տալ, դա կարա Ադրբեջանի ՀՄԿ-ը կամ որն է իրենց մոտ, ԱՄԿ-ը կամ չգիտեմ ՏՄԿ-ը իրենց այդ համապատասխան ալիքը հաղորդի, բայց եվրոպական մեդիայի եթերով ներկայացնել, որ պետությունը ունի դիրքորոշում, կամ մարդիկ հեռանում են, կամ ընդունում են ինչ-որ քաղաքացիություն, այսինքն դա էթնիկ զտման օֆերտա է, իսկ նրանք, ովքեր որ չեն հեռանում, նրանց հետ ի՞նչ ա լինելու։ Եվ միջազգային հանրության երկակացությունները, որոնք են լինելու, ոչնչացնում են, չէ՞, էթնիկ զտումը ո՞նց է իրականացվում, էթնիկ զտումը տենց է իրականացվում, ինչ որ մի գյուղտեղ մարդկանց ասում են պիտի հեռանաք, մարդիկ ասում են չէ, իրենց սպանում են, էթնիկ զտումը այդպես է իրականացվում, մարդկանց սկզբից ասում են դուք պիտի ստեղից հեռանաք, չեն հեռանում, ոչնչացնում են։ Իլհամ Ալիևը Euronews-ի եթերում ամբողջ աշխարհին դա ասեց, եւ սա իհարկե դատապարտելի է շատ։ Ամեն ինչը կարելի է այսօրվա աշխարհում փողով առնել, բայց երևի կարմիր գծեր պիտի լինի եւ մեդիայի դաշտում եւ քաղաքական դաշտում, ինչպես դնել բարիեր այդ կոռուպցիային, միջազգային կոռուպցիայի մասին ենք մենք այսօր խոսում, ինչպես փոքր պետությունները պաշտպանվեն այն երևույթից, որ այսօր կա օլիգարխիա, որը տիրապետում է մեծ գումարներ, եւ կոռուպցիոն ճնշումը փոքր պետությունների ղեկավարության վրա կարող է լինել շատ մեծ, էլի իսկապես կարող են այսպես կաշարկի այնպիսի չափեր լինեն, որոնք որ գիտակցության մեջ նույնիսկ դժվար է պատկերացնել, չէ՞, ինչ է նշանակում 5 միլիարդ դոլար կամ 10 միլիարդ դոլար, բայց մենք լսել ենք, չէ՞, այդպիսի թվեր, կոնկրետ Արցախի հետ կապված ենք լսել, Լուկաշենկոն, չէ, այդ հայտնի ձայնագրության մեջ հենց այդ թիվներ, ես դրա համար եմ այդ թիվը բանում, այսինքն
Մենք ունենք այդպիսի խնդիր առհասարակ, մենք ասած մարդկությունը եւ Հայաստանի Հանրապետությունը մասնավորապես, որովհետեւ երբ որ կան նման տարօրինակ վարկագից իշխանությունների, մեր այսօրվա սահմանադրությունով ով պիտի մեզ պաշտպանի, ենթադրենք ենթադրյալ նման դեպքերից. Ով? Դատախազությունը, քնիչները, ոստիկանությունը, բարեկային ծառայության ոստիկանները պիտի գնան կանգնացնեն ենթադրենք երկրի բարձրագույն ղեկավարների. Ոչ, իշխող կուսակցությունը պիտի impeachment անի խորհրդարանում, բայց մենք այսօր ունենք փաստ, որ մեր խորհրդարանի իշխանական ֆրակցիան որևէ հարցում իր լիդերին կասկածի տակ դնել չի կարող. Ով կասկածի տակ կդնի, առաջինը կզրկվի իր մանդատից, չէ՞։ Եվ սելեկցիա է տեղի ունեցել այս քաղաքական տարիների ընթացքում, և միշտ մնում են իշխանության քաղաքական ֆրակցիայում խորհրդարանում նրանք, ովքեր որ հնու հնազանդ կատարում են իրենց ղեկավարության պատվերները. Նման մարդիկ չեն կարող պաշտպան լինել ժողովրդին վերադաս խավի կոռուպցիայից, իմ ասածը դա է։ Այսինքն մենք խնդիր ունենք լուրջ սահմանադրական փոփոխությունների, մենք խնդիր ունենք սահմանադրական մակարդակով բացառել ազատությունը մեր երկրի ղեկավարների, որոշումներ կայացնել այնպիսի հարցերում, ինչպիսին է Արցախի հարցը, ինչպիսին է հայերի ցեղասպանության հարցը, ինչպիսին է Հայաստանի օրինական սահմանների հարցը։ Սահմանադրությամբ պիտի արձանագրվի այնպիսի ձևակերպումներ, որոնք հստակ բացառեն պետական գործիչների համար որևէ սակարկություն մեր ժողովրդի համար այսպիսի արժեքավոր նշանակություն ունեցող կարևոր հարցերը։ Շնորհակալ եմ, պարոն Ղազարյան։ Ես եմ շնորհակալ։ Հեռուստատեսի տողներին հիշեցնեմ, որ Ֆակտոր TV-ի տաղավարում հյուրընկալել ենք քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանին։Որոնք են հղի կնոջ աշխատանքային իրավունքներն ու արտոնությունները։ Աշխատող կինը գործատուին ներկայացնում է տեղեկանք հղիության մասին։ Գործատուն իր նախաձեռնությամբ չի կարող կնոջն ազատել աշխատանքից, մինչև հղիության և ծննդաբերության արձակուրդի ավարտը գումարած 1 ամիս։ Հղի կնոջ և մինչև 1 տարեկան երեխա խնամող աշխատողի պահանջով կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Անհրաժեշտության դեպքում հղի կինը կարող է բժշկական հետազոտություն անցնել աշխատանքի ժամին։ Արգելվում է հղի կնոջը պարտադրել մեկնել գործուղման, իրականացնել արտաժամի աշխատանք, հերթապահություն, ներգրավել օրենսդրորեն սահմանված ծանր առանձնապես վնասակար աշխատանքներում։ Վտանգավոր գործոնների վերացման հնարավորություն չունենալու դեպքում գործատուն պարտավոր է կնոջը նրա համաձայնությամբ փոխադրել այլ աշխատանքի կամ տրամադրել լրացուցիչ վճարովի արձակուրդ։ Աշխատող կանանց տրամադրվում է 140 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 70-ը ծննդաբերության։ Բարդ ծննդաբերության դեպքում հատկացվում է 155 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 85-ը ծննդաբերության։ Միաժամանակ մեկից ավելի երեխաներ ունենալու դեպքում տրամադրվում է 180 օր արձակուրդ, որից 70 օրը հղիության, 110 օրը ծննդաբերության։ Նորածին որդեգրած կամ խնամակալ նշանակված, ինչպես նաև փոխնակ մոր միջոցով երեխա ունեցած աշխատողին, երեխայի կենսաբանական մորը տրամադրվում է արձակուրդ երեխայի ծնվելու օրվանից մինչև 70 օրական դառնալը։ Երկու և ավելի երեխայի դեպքում արձակուրդը տրամադրվում է մինչև նորածինների 110 օրական դառնալը։ Երեխայի ծննդից հետո 30 օրվա ընթացքում երեխայի հայրը ևս կարող է հնգորյա վճարովի արձակուրդ վերցնել։